Վարուժ ջան, ասում եմ, տեսար տղեկ ինչ լավ հավաքեցին, ակուրատնի, մաքրեցին սաղ, հավաքեցին, դաժե պատուհանը բացեցին, մաքուր օդը մտավ, սաղ մաքրեց։ Հիմա ով կարար, ուզում ա Գինոսյանը գա, ով էլ ուզում ա գա, ինչ պիտի ջոգեն, ստեղ հաց են կերել, թե չէ։ Այ մարդ, ասում եմ, իմ նման օրապահ պիտի ունենա, էլի, Վարուժ ջան, զորով չի։ Որ ասենք, գործի դնի, ասի, այստեղ պիտի մաքրվի, բան, որ տղեկն է գործ անեն, բա ոնց, թե չէ։ Վարուժ ջան, ինչ ես տենց շշմեկային այդ տղան, նստի, բան արա, հետո մենք քեզ ուտելիք պահել ենք, սաղ մենակ չենք կերել այլ։ Էս այս, հետևից տուն բշկի մեջ դրած ա, վերցրու կեր, ցավը տա։ Սպասի, բայց քաջիկը դուրս չեկա։ Հա,